Ավագ նախադպրոցականները մի ամառ արձակուրդից հետո դպրոցական են դառնալու։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության մանկապարտեզներում ավարտական ամփոփիչ հանդեսներն են։ Ինչ են սովորել երեխաները նախադպրոցական ուսումնական դասընթացների արդյունքում, ծնողները հանդեսում տեսնում են։ Երեխաները մայրենիով կարդալ են սովորել, հաշվում գումարում հանում են, օտար լեզուներով էլ մի խումբ բառեր, անգամ ոտանավորներ գիտեն։ Hello, Charlie. We speak English and we can help you. Հանդեսներին ծնողներից բացի ներկա են լինում նաև Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության, ինչպես նաև վարչական շրջանի աշխատակազմի, կրթության, մշակույթի և սպորտի բաժնի աշխատակիցները։ Իսկ երբ հանդեսին ներկա են լինում Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետն ու վարչական շրջանի ղեկավարը, միջոցառման ավարտին ծնողները ոլորտի պատասխանատուներին հարցեր ուղղելու պատեհ առիթ են ունենում։ Քաղաքապետարանի հանրակրթական ոլորտի ծրագրերով ծնողները հետաքրքրվում են։ Մի քանիսի ամենակրտսեր զավակներն են այս տարի մանկապարտեզ հաճախելու։ Եկած օրվանից, երբ որ Երևանի քաղաքապետն էր արդեն պարոն Մարգարյանը, տրվեց հանձնարարական հանրակրթության վարչությանը մոնիթորինգ կազմակերպել մանկապարտեզներում, սկսած խոհանոցային գույքից և սննդի և վերանորոգման մասով։ Սկսվեց լայնածավալ մի ծրագիր։ Դուք դա տեսնում եք։ Յուրաքանչյուր տարի մինչև 30 մանկապարտեզ ընդգրկվում է վերանորոգման ծրագրով։ Ջեռուցվեցին բոլոր մանկապարտեզները, մայրաքաղաքի բոլոր մանկապարտեզները։ Մենք այս օրերին, հիմա այս օրերին կազմակերպում ենք և վերանորոգման աշխատանքներ, և գույքային լայնածավալ ծրագիր ենք այս պահին կատարում։ Արդեն երրորդ փուլով ենք կատարում։ Մահճակալների, սեղանաթոռակների, գիտեք, ներքնակների, կաթսաների, որոնք խորհրդային տարիներից էին այդ կաթսաները։ Բոլոր մանկապարտեզներն ապահովվել են սառնարաններով, էլեկտրական սալօջախներով, էլեկտրական մսաղացներով։ Շատ շնորհակալ, երախտապարտ ենք։ Երախտապարտ ենք, որովհետև մեր երեխաներն այստեղ ապահով են, լավ սնվում են և շատ բաներ են սովորել։ Տես մենք ինչքան բան գիտեին նրանք։ Բա որ տուն են գալ, ինչքան լավ-լավ բաներ են ասում։ Դուք մենակ լսեք, ինչպես են երգում, ինչպես են պարում, Թումանյան գիտեն, Աղայան գիտեն։ Այս տարի Երևանի քաղաքապետարանի ենթակայության մանկապարտեզներից դպրոց է գնալու շուրջ 8800 երեխա։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ Երևանի քաղաքապետարանի ենթակայության մանկապարտեզներն ավարտող բոլոր երեխաները ամփոփիչ հանդեսի ավարտին քաղաքապետարանից նվեր են ստանում դպրոցական առաջին պայուսակները։ Շատ սիրուն է։ Սրանով հաստատ լավ կսովորեմ։